Լոռու մարզի Խնդրաշատ Հագվի համայնքն ունի 515 բնակիչ։ Համայնքապետը դժվարացավ դասակարգել խնդիրները։ 133 տնտեսություն ունեցող Հագվիում կա խնդիր կապված խմելու ջրի հետ։ Համայնքապետը նշեց, որ գյուղի 50%-ը խմելու ջուր չունի, ոռոգման ցանց առհասարակ չկա։ Ոռոգման ջուրը, ոռոգման ջուր չունենք մենք։ Ընդհանրապես ցանց չունենք։ Խմելու ջրի նույնպես ունենք, խնդիր գյուղի 50%-ը չունի։ Համայնքապետ հարցերից մեկն է, լավ կլիներ, եթե ասենք ջրային տեսչյունը զբաղվեր այդ հարցով կարգավորել, մեկ ինչ-որ հենց կարգավորել, որ համապատասխան ձևով ջուրը լիներ ամբողջ ջուրով։ Համայնքում չկա փողոցային լուսավորություն, մշակույթի տուն եւ նախակրթարան նույնպես։ Համայնքի ղեկավարի համոզմամբ կա անհրաժեշտություն թե նախակրթարանի, թե մշակութային կենտրոնի։ Ցանկանային գյուղում ժողովրդի կողմից եմ դասում մի հատ շենք կառուցել, որտեղ լիներ եւ սպորտզալ, եւ ուրախության, տխրության դահլիճ, եւ սպորտով զբաղվեն երեխաները։ Գյուղում գործող բուժկետն ունի նորոգման կարիք, ներհամայնքային ճանապարհները եւս։ Հագվին ունի գյուղտեխնիկայի խնդիր, անհրաժեշտության դեպքում ստիպված են օգնության խնդրանքով դիմել հարևան համայնքներին։ Անի Հարությունյան, Մոլորակ։